Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Կրկնապատկվել 12-ը ի՞նչ կան եղել է։ Երբ հարցնում ես ինչ արել է 8 միլիարդ դոլարն, ասում է զենք եմ գնել, հավատում եք։ Չէ, բաժանել է Նազիր Վեզիրին, ինչ բան։ Բա Նազիր Վեզիրին է բաժանել, ինչ է որ։ Իրանա տվել 7 միլիոն ինքը վեկալել է։ Այնքան բան էլ է, ասեի, հոգնե արդեն։ Արցակուրդի ձևակերպի հելի ֆրֆր ավտոբուսով, ուրախ ավտոբուսով։ Ոչ մի բան չի արել, մենակ տվել է։ Ուրեմն 4 թագավոր ենք ունեցել։ 4 հոգին իրար հետ 7 տարում ընդամենը 7 միլիարդ այլ է։ 8 տարում 8 միլիարդ վրան բերել։ Ինչ զենք արել, բա որ արել է, չի ասում մեր անվտանգության երաշխավորը Ալիևն է։ Ուր է դրա զենքերը։ Զենք ունեցող կվախի Ալիևից։ Ես չեմ հավատում, եւ Աստված որ չանի հանկարծ այս ընտրության նորից ընտրվի։ Մեր պետական պարտքը հնարավոր հասնի մինչև 20 միլիարդի։ Որովհետև ինչ արել։ Նայում ես, մենակ պարտքավճարներ, մենակ մեր համայնքն էլ տարեկան 500 միլիարդ դրամա, 300 միլիարդ եթում աշխատավարձ ու պարտքավճար։ Ահա, տես, մեր յուղի ճանապարհն է։ Այս գյուղի բա թաղամասը մտեք այդ գոլեր բաներ։ Ջուրը հավաքվի երեխեք հեծանց ելնում տարածում եմ, որ բթարի անպակաս բանը, ահա որ վիճակը։ Ես իրանց ասած ոչ մի բանին չեմ հավատում, ոչ մի բանին, ասինքն կոռուպցիան առաջվանից շատ է, որ իրանց շեշտը դրել էին կոռուպցիայի վրա, հետո Փաշինյանի միակ լավ բանը, որ արել է, եթե ասենք նախկին կուսակցություններից մնացած կոռումպացված մարդկանց հավաքել է իր վրան, կոպիտ ասած, որ օրինակը վերենք բժշկության հետ, ոսոր տզրուկով բուժության նման լինի։ Սա իշքան կոռումպացված մարդ կա հավաքել է կողքերը նախկիններից մնացած, որ ձայներ են ապահովել նախկին այդ կլանի համար, հիմա իրաց մոտ են, նախկիններին իշքան էլ որ բան ասեն, արդեն մաքրված են իրանք այդ ամեն առատավոր երևույթներից։ Զենքներ չկա, այդ զենքը որել էր մենք չէինք պարտվի։ Նա մենք չենք պարտվի, ինքը դավաճանաբար հանձնել է այդ մեր հողերը, դավաճանաբար, սրիկաբար հանձնել են այդ հողերը։ Ինքը իր գովնակիցները, այդ 8 միլիարդը բերե բաժանել է իր շրջապատին իր տեխնապաներին, իր պատգամավորներին, ով է այդ միլիոնները, դա բերեք սրել է մեր վզին, մեր ժողովրդի վզին, մեր ժողովրդի գալով սերնդների վզին։